Պարոն Չալաբյան, քաղաքացիական պայմանագիրը մերժեց ձեր ներկայացրած օրինագիծը, նաև որակումներ հնչեցին, որ հայակվեն կենաց է, չպետք է այս թեման լրացուցիչ շոու վերածվի, ձեր կարծիքը, մեկնաբանությունը սրա վերաբերյալ։ Տեսեք, մենք գալով այս քննարկմանը բնավ որևէ ակնկալիքներ չունեին քաղաքացիական պայմանագրից, հասկանալի է, որ մի քաղաքական ուժ, որը ըստ էության Հայաստանում իրականացնում է Թուրքիայի եւ Ադրբեջանի օրակարգը, չէր կարող մեղմ ասած այդ օրակարգին հակառակ որևէ գործողություն իրականացնել։ Դրանով հանդերձ ես այսօրվա քննարկումից ինքս գոհ եմ, որովհետեւ կարծում եմ, որ քննարկումը ցույց տվեց քաղաքացիական պայմանագիր կուսակցության իրական դեմքը։ Ցույց տվեց, որ փոխանակ ըստ էության քննարկեն, թե ինչ պետք է արվի Արցախի հարցում, ինչպես պետք է պաշտպանվեն Արցախահայերի եւ Արցախի ժողովրդի իրավունքը ընդհանրապես, ինչպես մենք պետք է պաշտպանենք մեր հայրենիքը թուրք-ադրբեջանական տանդեմի ոտնձգություններից, ամբողջ 8 ժամ, համարյա 8 ժամ քննարկումը քաղաքացիական պայմանագիրը նվիրել է մենակ մի բանի՝ փորձել ամեն ինչ վերագրել նախկիններին, փորձել ասել, որ մենք ոչ մի բանի հետ կապ չունենք, ինչ եղել է նախկինում, ա եղել է վարը։ Նախկինում ինչ էլ եղել է, նախկինում ինչ էլ եղել է։ Բոլորը հստակ հասկանում են, որ 44-րդ պատերազմը պարտվել է Նիկոլ Փաշինյանի կառավարությունը։ Բոլորը հստակ հասկանում են, որ Պրագայում հայտարարությունը առաջի անգամ, որը Արցախը ճանաչում Ադրբեջանի կազմում պաշտոնապես, այլ է Նիկոլ Փաշինյանը։ Բոլորը հստակ հասկանում են, որ 23 թվականի սեպտեմբերի 19-ի 20-ի ողբերգական իրադարձությունների ժամանակ Նիկոլ Փաշինյանի կառավարությունը, որ իր սեփական կառավարության ծրագրին համաձայն հանդիսանում էր Արցախի Հանրապետության անվտանգության երաշխավորը, ձեռքերը լվաց եւ որևէ կերպ չաջակցեց Արցախի մեր հայրենակիցներին, որոնք շրջափակման մեջ հերոսաբար կռվում էին տասնապատիկ երազանցող ադրբեջանական ուժերի դեմ։ Բոլորը դա հստակ հասկանում են եւ այսօրվա քննարկումը եւս մեկ անգամ դա ապացուցեց։ Ավելին ասեմ, ես առավոտյան ասացի, որ եթե քաղաքացիական պայմանագիրը դեմք վարկի այս օրենքի նախագծին, նա իրան ըստ էության օրենքից դուրս է դնում, որովհետև կառավարության ծրագիրը ինքնին օրենքի ուժ ունի, կառավարության ծրագրով նրանք տարածյուն 2 տարի առաջ խոստացել են պաշտպանել Արցախի ինքնորոշման իրավունքը, պաշտպանել Արցախի անվտանգությունը, լինել նրա երաշխավորը եւ այլն։ Այդ ամեն ինչից իրանք հրաժարվել են եւ ես կարծում եմ, որ այն քաղաքական ճգնաժամը, որ նրանք նրանով ստեղծել են, միայն մի հանգուցալուծում ունի՝ այս ազգային ժողովի ցրումը, նոր ընտրությունները, որով կձևավորվի նոր իշխանություն, նոր մանդատ կստանա մեր ժողովրդից։ Եվ ես կարծում եմ, որ ինքնին այդ գործընթացը այսօրվանով սկիզբ է դրված, համոզված եմ, որ վաղ թե ուշ այն կգա իր տրամաբանական ավարտին։ Այսինքն ճիշտ ենք հասկանում, որ սրանից հետո դուք նախաձեռնելու եք, որպես այդպեսին այս ազգային ժողովի ծրմանը նման գործողություններով թեկուզ փողոցային պայքարը։ Տեսեք, ես այս պահին որևէ հստակ ճանապարհային քարտեզ չեմ կարող ձևակերպել, որովհետև բոլոր դեպքերում մենք եւս պետք է քննարկենք մեր ներսում, մեր նախաձեռնության ներսում եւ հասկանանք, թե որն է այն գործիքակազմը, որը դա հնարավորություն է տալիս անել։ Բոլոր դեպքերում ես կարծում եմ, որ դա պետք է լինի համանդրական գործիքակազմ։ Մեր պատմության մեջ վերջի 5 տարիների մենք առնվազն 2 ազգային ժողովի ծրում եւ արտահայտ ընտրություններ ենք տեսել, մեկը 18 թվականի հոկտեմբերին, եթե դուք հիշում եք, մյուսը մենք տեսել ենք 21 թվականի ապրիլին, հա։ Այսինքն խորհրդանական համակարգի առանձնատկությունը հենց նրանում է, որ ազգային ժողովը, եթե ինքը հայտնվել է քաղաքական ճգնաժամում, իսկ այս ազգային ժողովը բաց այդ քաղաքական ճգնաժամում է գտնվում, այդ ազգային ժողովը կարող է ծրվել եւ իշխանությունը, որը նա վերցրել է ժողովրդից իրացնելու համար, նա կարող է վերադարձնել ժողովրդին, ասել, հարգելի ժողովուրդ, նորից իշխանություն ձևավորի, ինչպես ես դու պատկերացնում այսօր, ինչպեսին պետք է լինի իշխանությունը, ինչ օրակարգով նա պետք է գա իշխանության, ինչ մանդատ պետք է ստանա, որ իրականացնի վար։ Ես կարծում եմ, որ մենք մոտեցել ենք այդ համանագծին եւ այդ գործընթացը հիմա կսկսի։ Նորից ուզում եմ ասեմ, գործիքակազմը տարբեր կարող է լինի, բոլոր դեպքերում այն պետք է լինի համանդրական եւ իրավական ճանապարհով տանային փոփոխություններին, որոնք մեր երկրում կստեղծեն ավելի ուժեղ եւ ամենակարևորը ավելի ազնիվ իշխանություն։